Տարածքային կառավարման և զարգացման նախարարության փորձագիտական խմբի երիտասարդ ներկայացուցիչներին է նախարար Դավիթ Լոքյանը հրավիրում նստելու իր կողքին։ Շատ լավ աշխատանք են թողել, եկել են մեզ մոտ, որպեսզի մենք կարողանանք մեր թիմով, Հավետիսյան Կարինեի գլխավորությամբ մի խումբ ենք ստեղծել, որպեսզի մշտապես մեր ձեր հետ աշխատեն։ Դրա համար ես հատուկ իրենց հրավիրել եմ, որ այսօր դուք ծանոթանաք։ Նախարարը փաստում է, մեր երկրի շարժիչ ուժը երիտասարդությունն է, բայց նաև հանդիպումից ակնկալում է Հայաստանի ամենակարևոր օղակի համայնքների զարգացման նոր տեսլականի համար առաջարկներ լսել նաև ոլորտի խնդիրներով զբաղվող ներկայացուցիչներից։ Եթե կունենաք հարցեր, սիրով այդ հարցերը կառաջադրենք և շատ ազատ, ով ամենալավագույն պրոֆեսիոնալն է այդ ոլորտում, կխնդրենք նա պատասխանի այդ հարցին, քանի որ թիմի մեծ մասը մեզ հետ աշխատում են ուղակի, այսինքն մեր խնդիրները հոգում են իրենք նաև մեզ օգնելով։ Այս տիպի խոսակցություններ, այս ֆորմատը շատ-շատ կարևոր են, որովհետև դուք հավաքել եք այսօր կրթական ոլորտից, կառավարման ոլորտից ներկայացուցիչների, որոնց յուրաքանչյուրը անելիք ունի այս խնդիրների լուծման գործում։ Մենք շատ դեպքերում պետք է մեր հույսը դնենք ոչ թե ռեսուրսների, նույն հողի, ջրի, չգիտեմ, ընդ մեկն ասում էր արեգակնային էներգիային կեցակի եւ այս ամենի վրա, այլ մեր հույսը պետք է դնենք նաեւ մեր մտածողության փոփոխության վրա։ Ես հատկապես ուրախ եմ նրա համար, որ այս միջոցառումը տեղի ունեցավ, որովհետեւ սա եզակի դեպք է, որ գիտական հանրությունը մասնակցում է դոնորների հետ միասին կառավարման գործընթացի խնդիրներին, որտեղ շատ հաճախ հակառակն են միշտ անում, ասում են, դե դուք փորձագետներ եք, ձեր գործին մնացեք, իրանք հետ թող իրանց դասախոսությունը կարդան, այ մենք ամեն ինչ գիտենք, մենք կանենք։ Ես ուրախ եմ, որ ինչ-որ մի բան փոխվել է և այս իմաստով շատ ողջունելի է ձեր քայլը։ Արդեն ընդունվել է Հայաստանի 2016-ից 2025 թվականների տարածքային զարգացման ռազմավարությունը, այսօր արդեն յուրաքանչյուր մարզի համար էլ մշակվել է առանձին ռազմավարություն։ Մենք փորձել ենք փաստաթուղթը ձևակերպել երկու բլոկով, բլոկ, որը հանրապետության համար ընդհանուր վերլուծություն է ապահովում, և երկրորդ բլոկը, որը տալիս է, թե ինչպիսի ուղություններով պետք է զարգանա տվյալ տարածքը և ինչ չափելի գործիքներ մենք ունենք ֆիքսելու, որ մենք արդյունք ենք ունեցել։ Դավիթ Լոքյանն անկեղծացավ, մեկ շաբաթից ավելի մտածում է, թե ինչ նոր քայլ կարելի է անել համայնքներում նոր տնտեսական ձեռնարկները խրախուսելու համար։ Քո գաղափարը իմ մեջ արդեն մի 10 օր սևեռված է, մի ամբողջ բլոկնոտ սևագրություն եմ արել։ Մեր առումով երևի կհամաձայնեք, որ հենց մենք կարող ենք օժանդակել համապատասխան հաշվարկների հարցում, ես կխնդրեմ հենց վաղը մեկ ժամով ինձ կոնսուլտացիա արեք, քանի որ սա շատ հրատապ հարց է։ Հատկապես մոտիվացիայի առումով սա ուզում եմ ես նոր ծրագրերի արդյունքում ձևավորված եկամտահարկը թողնեմ։ Շուրջ 2.5 ժամ տևած հանդիպումը ավելի կձգվեր, եթե չլինեին նախարարի աշխատանքային այլ պայմանավորվածությունները։ Հանդիպման մասնակիցները բաժանվեցին կրկին նույն ձևաչափով հանդիպելու պայմանավորվածությամբ։ Ձևաչափի անվան շուրջ էլ Ալաբակունցի տարածքային կառավարման ակում ստեղծելու առաջարկը միաձայն ընդունվեց։ Որ այս ֆորմատը դառնում է ակումբային, ու խնդրում եմ պատրաստ եղեք շատ այդպես ակտիվ բանավեճին, որովհետև պարբերաբար եւ կճեչենք համաձայնի ձեզ հետ եւ կբանավիճենք, եւ դա ինձ թվում է շատ առողջ ու ճիշտ բան է։ Շնորհակալ կլինեմ։ Անայ Թովանիսյան, Կարեն Պետրոսյան, Տիգրան Ղուկասյան, Արտուր Բուդաղյան, Երկիրն այսօր։